Մայրաքաղաքի բակերիoverlineկարքումը անընդհատ աշխատանք է եւ պետք է խիստ հետեւողականությամբ իրականացվի բոլոր վարչական շրջաններում։ Հերթական աշխատանքային խորթակության ժամանակ շեշտել է Երևանի քաղաքապետ Տարոն Մարքարյանը։ Քաղաքապետն այս համատեքստում հանձնարել է ավարտել բակերիoverlineկարքման աշխատանքներն ու օր առաջ բակերը հանձնել բնակիչերին։ Մենք հայտարարենք, որ այս տարիների ընթացքում պետք է հասնենք նրան, որ բոլոր բակերում բարեկարգ վիճակ լինի եւ մեր բակերը հանձնենք մեր քաղաքացիներին, թե երեխաների համար խաղալի հարթակներ, թե մեր քաղաքացիների համար բուրակներ, դրա համար բակային տարածները պետք է համարվի ծառայանուրի աշխատանք: եւ մեկ օր շուտ պետք է ներկայացնենք մրցույթի, որ կկառուցանանք ժամանակին այդ աշխատանքները ավարտենք եւ հանձնենք մեր քաղաքացիներին եւ նաեւ եղանակներն են դուլտալից եւ այն ժամանակն է որ քաղաքացիները պետք է օգտվեն այդ տարածներից Դուք պետք է շահագրգռված լինեք որ մի օր շուտ ներկայացնենք մի օր շուտ կառուցեք այդ բակերն ու հայգիները Հակուցվել է, որ 2011 թվականի ընթացքում Մայրաքաղաքի փողոցներում իրականացված ճակալծման եւ ասֆալտբետոնե ծածկույթի վերականգնման աշխատանքներն առնորակ եւ թերի կատարած գազམ་ակերպությունները շարունակում են սեփական միջոցներով վերасնել ասֆալտբետոնե ծածկությունները։ Քաղաքապետը հանձնարել է ամենօրյա հսկողություն իրականացնել ասֆալտապատման աշխատանքների կատարման ընթացքին, խստորեն հետևելով սանդամանջ ժամանակացույցի պահպանմանն ու աշխատանքների որակին։ Մարակահայքի վարչական շրջաններում շարունակվում են բազմամբնակարան շենքերի շքամուտքերի վերանորոգման աշխատանքները, որոնք իրականացվում են վարչական շրջաններ համատիրություն համատեղ ծրագրի շրջանակում։ Խստորեն հետևեք կատարվող աշխատանքների, ինչպես ցավալներին, այնպես էլ ворակին, չստացվի այնպէս, որ մի փոքրիկ անկյուններ կելով համարեն թե շքամուտքեն վերանորոգել։ Այս հարցում համագործակցել նաև Հայաստանի էլեկտրակայան ցանցեր ընկերությանը, որը պեսի նրանք էլ իրենց հերթին շքամուտքերում իրականացնեն մալուխային տնտեսության կար կելի արժեք լինի նշել է Տարոն Մարկարյանը Քաղաքապետի Կա հանձնարարությամբ առաջիկայում կմեկնարկեն կմ Հյուսիսային Պողոտայի բարեկարգման, քաղաքապատման եւ արտակին լուսավորության ցանցի նորացման աշխատանքները ինչի արդյունքում Պողոտայում մոտ 3 անգամ կավելանան քաղաշտարածքները կփոխարինվեն սալիկներն ու նոր լուսումներ կտրվի արտակին լուսավորությունը հանձնարվել է ծրագրին մասնակից դարձնել նաեւ Պողոտայի տարածքում գտնվող օբյեկտների սեփականատերերին հայգիներում եւ փուրակներում դիշերային լուսավորություն ապահովելու նպատակով եւս հանձնարվել է աշխատանքերին ածկները վարցակալաստ ընտեսվարողներին Հակացվել է, որ համապատասխան իրավական քայլեր են ձեռնարկվել պարտադիր բարեկարգման նորմերը չպահպանող մի շարք տնտեսվարող սուբյեկտների հետ բարձակական պայմանագրերը դադարեցնելու ուղղությամբ։ Գահակապետը հանձնարել է շարունակել հետևողական աշխատանքը մասնավոր այն ընկերությունների հետ, որոնք պատրաստականություն են հայտնել ներդրումային ծրագրերի շրջանակում աջակցել մայրաքաղաքում գույքագրված եւ վերագործարկման ենթակա շատրվանների վերանորոգման հարցում։ Վարչական շրջանների տարածքում իրականացվող ռոռոկման համակարգի գույքագրման արդյունքում վարչական շրջաններից առաջարկություններ են ներկացվել ինչպես կապիտալ, այնպես էլ ընթացիկ վերականգնման աշխատանքների իրականացնելու ուղությամբ։ Խնդրին համապարփակ լուծում տալու նպատակով քաղաքապետը հանձնਾਇել է շարունակել գույքագրման աշխատանքները։ Ձեկուցվել է, որ նոր Պոմպակայանի տեղադրման եւ մետրոպոլիտենի կայարաններում կտակվող ջրային աշարների օգտագործման միջոցով լուծվել է Տիգրան Մեծ Պողոտայի կանաչ գոտիների вороկման հարցը։ Տրանսպորտի վարչության պետը ձեկուցել է, որ շարունակվում է հասարակական տրանսպորտի սպասարկման вориկի նկատմամբ ամենօրյա Ճանագրություններ։ Նաև զեկուցվել է, որ Մայրաքաղաքի երթուղիներում գործող ավտոբուսներուն քաղաքապետի հանձնարությամբ շարունակվում են Wi-Fi կապով ապահովելու ողջցան աշխատանքները։ Տարոն Մարկարյանը հանձնարել է Wi-Fi կապով ապահովել նաև Մայրաքաղաքի Մարտաշատ վայրերը, այգիներն ու ուրակները։ Զեկուցվել է, որ Գեղարվեստական խորուրթը հավանություն է տվել «Ղարաբալայի արձանը» Աբովյան փողոցում վերատեղադրելու հարցին։